միջօրյա ժամը 4-ին ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերով հաղորդումը եւ գսկսենք խորագիրներով։ Նախագահական ընտրության հարցի քննարկում քաղաքական կորտիչներու միջև։ Սուկլինի կորզաթուլին բաժարով աղբերը կվերաթարնան փողոց։ Վարչապետ Աբեդիպուրն հարցակում կգործե Թուրքիո թեմ Մուսուլի հարցով։ Նոր նախագահի ընտրությունը եւ նախկին վարչապետ Սադլ Հարիրի վերջին հայտարարությունները կմնան երկրի քաղաքական բոլոր լուսարձակներուն տակ։ Նոր նախագահի ընտրության հաջորդ նիստին մնացածին միայն 9 օրեր։ Մուխտարայի մեջ ժողովը կումարեց ժողովրդավարական հանդիպում գուսակցությունը, որուն ընթացքին քննարկեց երեսփոխան Միշել Աունի տեղնածության հարցը։ Նախավես համախմբումի նախագահ երեսփոխան Ալի Ջմլատ Թվիտերի վրա նշած էր, որ իրենք նախագահական հարցով վերջնական որոշումներ պիտի առնեն հարաճիգ աշապտվան ընթացքին։ Լիբանանյան ուժեր գուսակցության նախագահ Սամիր Ժաժա այցելեց կետրոնական Բեյրութ 3 եւ դեսակցեցավ նախկին վարչապետ Սադլ Հարիրիի հետ քննարկելու համար նախագահական ընտրության հարցը։ Դեսակցության ներկա գտնվեցան խորհրդականներ Ղատասխուրին եւ Մլհեմրի Եշին։ Ժաժա հանգստություն հայտնեց երկու գուսակցություններուն միջև հարաբերություններու վերագանքման եւ բնականոնացման գաբակցությամբ։ Ելեմուտքի նախարար Ալի Հասան Խելիլ հայտարարեց, որ Լիբանանյան խմբավորումը կամ շարք խմբավորումներ չեն կնարջշտել բոլոր լիբանանցիներուն ընդրանքը։ Անոր խոսքով ասկային ընդրանքները պետք է հարկվին, ասկային ընդհանուր համաձայնություն ներկայացնելով, ինչ որ արիթ պիտի դա, դուրս գալու քաղաքական վտանգավոր գացութենեն եւ ասկային գայունության վրա անոր ունեցած ժխտական հետևանքներ են։ Նախարարը զորակցություն հայտնեց նախագահական դակնավի լուծման ցկտող բոլոր չանկերուն, բայց նաեւ գոչուղեց բոլորին մասնակցելու նախագահային դրության նիստերուն, որբեսի ի վերջո ժողովրդավարությունը հաղթանակե երկրին մեջ։ Ըստ նախարարին, թող թիվով մեծակույն քվեները ստացած թեգնածուն հաղթական համարվի նախագահական ընտրություններուն։ Մուստաբել Հոսանքի ընդհանուր քարտուղար Ահմադ Ալ-Հարիրի հայտարարեց, որ իրենք քաղաքական համաձայնություններ կգնքեն ոչ թե բարձաբես կորձակներու թիմելու սիրույն, այլ որովհետև Լիբանանի մեջ գաբրինք համաձայնություններու մտնոլորտով, ուր հաղթող եւ բարձվող չկա։ Գետրոնական բեկայի մեջ շրջակայած Ադեն Հարիրի ներկայացուց երեսփոխան Միշել Աունի թեգնածությունը որթեգրելու պայմանները։ Ան նաև նշեց, որ նախին վարչապետ Սադլ Հարիրին երնախացերնությամբ չեղյալ համարած էր Հզբալայի որթեգրած խոչընդոտումի քաղաքականությունը։ Երեսփոխան Բահի Ալ-Հարիրի իր ղարքին հայտարարեց, որ Փարքավաճումի գարելի չէ հասնել ճշնամտությամբ եւ հագասական թիրքորոշումներ որթեգրելով։ Գերտական հանդիսությանը ընդացքին Հարիրի Ակարեն հայտարարեց, որ Լիբանանի մեջ գայունություն չգա, եթե Ակարը Փարքավաճում չաբրի։ Իր ղարքին Ակարի երեսփոխաններեն Մայն Մրաբի հայտարարեց, որին կմնա նախկին վարչապետ Սադլ Հարիրին եւ անոր որոշումներու գողքին։ Սրուեն Կավարի Զովեզերիա Մամլտեյնի շրջանին մեջ տեղի գահավակի բաժամունքի միավորները ցերպակալեցին երկու լիբանանցիներ, որոնք քաղաքացիներուն կներգայանային որպես կրոնական կորձիչներ Վարդապետ Սալիբա անվանդակ դրամ շորտելու նպատակով։ Ներքին ապահովության ուժերու հաղորդակրության համաձայն ցերպակալյալները խոստովանած են իրենց առարկին մասին եւ հաստատած, որ երրորդ անձիմը օգնությամբ թալանած են 12 հաստատություն եւ ընկերություն գումարներ բահանջելով հիվանդանոցի մեջ գտնվող հիվանդներու բուժումի համար։ Հաղորդակրությունը հաստատեց, որ ապահովական ուժերը ավելի ուշ երրորդ անձին եւս ցերպակալած են։ Ի հայտ է գաձև, որ բոլոր ցերպակալյալները նախապես եւս հետապնդված էին նմանօրինակ ոճիրներ գադարելու հանցանքով։ Վարչապետ Թամամ Սալամ վարչապետ Արենի մեջ ընդունեց Ֆիջիի հանրապետության նախագահին քննարկելու համար երկկողմանի հարաբերություններն ու շրջանային զարգացումները։ Ժողովին ներկա գտնվեցավ նաեւ Բեյրութի եւ Լեռնալիբանանի մեջ Արևդուրի ու Արդյունաբերության Քրասենյակի նախագահ Մուհամմադ Շեերը։ Այսօր Արավոդյան հարագարկումը վտանգավոր արգացի ընդարգվեցավ Բիքֆայի Այուն կամ Այրուն ջամփուն վրա, որում բաժարով վիրավորվեցան բազմաթիվ ուղևորներ։ Շրջանի բնակիչները եւ շտաբօգնության միավորները վիրավորները թիվով 18 փոխադրեցին մոդագա հիվանդանոցներ բուժումը ստանալու համար։ Թեև Բեյրութի քաղաքապետարանը հաստատած էր, որ Սուկլին ընկերությունը 3 գիշերվան ժամերեն սկսյալ պիտի մաքրեր մայրաքաղաքի փոցներում վրա գուտակված աղբերը։ Այնուամենայնիվ Բեյրութի բնակիչները այսօր Արավոդյան վերստին աղբագույտեր նկատեցին մայրաքաղաքին եւ մոդագա քավարներու բոլոր շրջաններուն մեջ։ Այս անգամ խնդիրը աղբանոցներ ճշտելու հարցը չէ, այլ Սուկլին ընկերության աշխատակիցներն ու պաշտոնյաները, որոնք փողոքի կորզաթուլ հայտարարած են ներգայացնելու համար իրենց մտավախությունները։ Սուկլինը սակայն հաստատեց, որ աշխատավորները այսօր Արավոդյան ժամերեն սկսյալը սկսած են մաքրել փողոցները, նկատի առնելով, որ փանակցությունները սկսած են Սուկոմի ընկերության եւ պաշտոնյաներու պատվիրակության միջև հավանական փոխհատուցումներու վճարման մասին։
Իրաքի մեջ գումարվող իսլամական զարտոնք շարժումի քերակույն համակոմարին ընթացքին վարչապետ Հայդար Աբադի ծանր հարցակում կորզեց շրջանի գարկ մբեդություններուն վրա ներգայությամբ իրանցի պատասխանատու Ալի Ակբար Ուիլայաթիին։ Աբադի մասնավորապես քննադատեց Թուրքիան եւ զայն ամփոստանեց Իրաքի մեջ իր շահերը հետապնդելու ոչ թե իրաքցիներուն օգնելու մեջ։ Անհարց տվավ, թե վանոնք էին, որոնք նախապես սպանություններու ենթարկված եւ դեղահանված իսլամական պետություն գազմագերբության ցերամբ։ Երբ թուրքերեն օգնության զենք խնդրեցինք, ոչինչ ուղարկեցին, իսկ այսօր իրենց ուժերը Իրաքի մեջ են, նշեց Իրաքի վարչապետը։ Ան հաստատեց, որ Իրաք բոլոր արաբական երկիրներու բարօրությունը գուզե, նաև գմերժը թշնամանալ որևէ երկրի հետ, ուստի արաբներուն եւ մահմեդականներուն գործ կուղե միասնականության։ Աբադի նաև հարցադրումներ առաջացրեց Սուրիո, Իրաքի, Լիբիո եւ Յեմենի գործանման պատճառներուն գաբակցությամբ։ Իսլամական պետություն գազմագերբության թեմ գրվող ուժերու ներգայացուցիչները ժողով մը գկումարեն հարաճիգա 27-ի օրկոյիթի մեջ ամրապնդելու համար Դաեշի թեմ բայկարը։ Այս մասին հայտարարեց ամերիկյան քարտսարգի քարտուղարությունը։ Ժողովականները մասնավորապես պիտի արձարձեն Դաեշին թեմ տրամական բայկարի միջոցները, դեղեկություններ փոխանակելու եւ համագարկված քայլերու մասին ծրագիրներ մշակելու միջոցով։ Ամերիկացի պատասխանատուներու համաձայն, իսլամական պետություն գազմագերբությունը վերջին հանգրվանին փոխադուցումներ չի վճարեր իր սպաննված միավորներու ընտանիքներուն, նշում կատարելով նաև համադարած պտածության։ Ան հաստատեց, որ տրամական դակնաբի օրերուն կարելի չեն նոր զինյալներ ապահովել։ Մագի ապահովության խորհուրդը մշակած կամ խորհուրդի մշակած մեկ քախնի դեղեկակիրը սուրիական ուժերը ամփոստանեց տունավոր գազերով հարձակում կորզելու մեջ։ Մոտ 13 ամսվան ընթացքին մշակված դեղեկակիրը սուրիական ուժերը ամփոստանեց Ադլիբի մեջ անցյալ դարվա մարդին կորձված հարձակումի մը ընթացքին թունավոր վտանգավոր նյութեր կորձածելու մեջ։ Գետնի վրա Անտիմատիր Ֆաթահի Պանակ գազմագերբությունը հայտարարեց, որ շուտով կորձողություն պիտի ծերնարգե փշրելու համար Հալեբի արևելյան թագամասերուն վրա հաստատված բաշարումը։ Նշենք, որ Հալեբի մեջ տակավին իզորյուի է ռուսյո հայտարարած զինաթաթարի թրությունը։ Ֆրանսայի ոստիկանությունը գազմագերբեց փողոքի շարժումներ մայրաքաղաք Փարիզի եւ շարքը այլ քաղաքներու ներառյալ Թունլոնի, Լիլի եւ Կալեի մեջ։ Ոստիկանությունը գփողոքի Փարիզի մոդագա շրջանի մեջ այս ամիս տեղի ունեցած միջատեբեմը, երբ անձանոթներ մոլոտով կոկտեյլի շիշեր նետած եւ վարելանիտով հրգիզած էին ոստիկանության ինքնաշարժը, վնասելով 4 ոստիկաններու։ Ոստիկանությունը գփողոքի, որ ավազակախումբերու կորձունեության բազմացումը հավելյալ սպառնալիքներու արջև դեղատրած է ապահովական ուժերը։ Reuters լրատու կազմակերպությունը գադարած է նորակույն հարցախույզմը, որուն արդյունքներուն համաձայն ամերիկյան նախագահական ընտրություններու հարաբերականներու գուսակցության տեղնածու Դոնալդ Թրամփը գրջադաձ է դարբերությունը ժողովրդավարներու գուսակցության տեղնածու Հիլերի Քլինթոնի հետ, թեև վերջին շրջանին բազմաթիվ դեղեկություններ տարածված էին Թրամփին վերաբերող քայտագողություններու մասին։ Ըստ այս հարցախույզի արդյունքներուն, երկու տեղնածուներու միջև դարբերությունը նվազած է միայն 400-ի, ընտրություններու թվականեն միայն 2 շաբաթ առաջ։ Նշենք, որ ամերիկյան նախագահական ընտրությունները դեղի պիտի ունենան նոյեմբեր 8-ին։ Իսկ այժմ գանցինք ցանցումային թաթարի, որ մեծ Սարգսյան կդեսակցի Զալբերի հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ընդունած է Հարավային Կովկասի եւ Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Հերբերտ Զալբերը, բարձր քննադելով Եվրոմիության հանձնարարությունը Լեռնային Ղարաբաղի Դակնաբի խաղաղ լուծման նպատակով գոմերուն միջև վստահության մտնոլորտ ձևավորելու հարցին մեջ։ Զրուցակիցները միտքեր փոխանակած են Վիեննայի եւ Սենտ Պետերսբուրգի հանդիպումներին յետք Արցախի Դակնաբի լուծման բանակցային հոլովույթի վերջին զարգացումներուն եւ արգա իրավիճակին շուրջ։ Սարգսյան վերահաստատած է, որ հայկական կողմը պատրաստ է շարունակելու գառուցողական քայլերը ինպաստ շրջանին մեջ խաղաղության եւ անվտանգության հաստատման։ Եվրոմիության հատուկ ներկայացուցիչը իր գարկին նշած է, որ Հայաստան այցելության ձիրին մեջ հանդիպումներ պիտի ունենա նաև քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներուն հետ, անոնց գարկին սահմանամերձ բնակավայրերու բնակիչներուն հետ։ Զալբեր հանդիպումներ ունեցած էր նաև Հայաստանի արտաքին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյանի եւ պաշտպանության նախարար Վիկեն Սարգսյանի հետ։ Արցախի Հանրապետության արտաքին գործոց նախարար Գարեն Միրզոյան Երևանի մեջ Զալբերի հետ հանդիպում ունենալու հետ հայտարարեց, թե Ադրբեջանի կողմից ներարգված վերջին հետախուզական ներթափանցման փորձը իրադարձություններով շատ վտանգավոր զարգացում է։ Ադիգա անգամ միևս կաբացուց է, թե ինչ կարևոր է Վիեննայի եւ Սենտ Պետերսբուրգի մեջ ծերբերված պայմանավորվածություններով անհապաղ գադարումը, ասավ Միրզոյան։ Անդրադառնալով Յագի Մինսկի խմբակի համանախականերուն այսօր ծրագրված դարաշրջանային այցելության Միրզոյան նշեց, որ հարաճիգա շաբթվան ընթացքին համանախակաները գայցել են Լեռնային Ղարաբաղ եւ նախադեсված է անոնց հետ հանդիպում։
Մենք ներկայացնենք մեր քննահատականն ու մոտեցումները վերջին հանդիպման հաջորդած իրադարձություններուն մասին։ Ես կգարձեմ, որ ինչպես միշտ, խոսակցությունը շատ բաց եւ կորզնական մտնոլորտի մեջ կանցնի, ասավ նախարար Միրզոյան, ընդգծելով, որ Արցախի ներգրավվածությունը բանակցային կորզընթացին առարգայական անհրաժեշտություն է։ Առանց Լեռնային Ղարաբաղի լիարժեք մասնակցության բանակցային կորզընթացին մեջ որևէ իրավական հարաճընթացի մասին խոսիլը պարզապես անիրադեսական է, ասավ Միրզոյան։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը ստորագրեց հրամանակիր Յագի Մինսկի խմբագրի նոր համանախագահ նշանակելու մասին։ Նոր համանախագահ նշանակված է Ստեֆան Վիսկոնտին, որը կփոխարինե Պիեր Անդրուին։ Ղարաբաղի ադրբեջանական հագամարտ զորքերու շփմանքի ձին վրա այսօր արևածագին եւ երեք գիշեր հագարագորտին Գոմեզ Զինաթաթարի թրությունը խախտվեցավ ավելի քան 35 անգամ։ Իսկ անցյալ գիշեր շփմանքի ձի արևելյան եւ հարավային ուղություններով հագարագորտը ձեռնարկած է հետախուզական ներտապանցման փորձերու։ Արցախի պաշտպանության բանակի հարաճաբահ ստորաբաժանումները ժամանակին հավաստանշելով ադրբեջանական հadouk չոգադայիններուն հարաճխաղացկը գորուսներ բաժարելով իդ չբրդած են նախարարցակ ուժը։ Արցախյան գոմեն գորուսներ չեն եղած։ Արցախի հանրապետության նախագահ Պակո Սահակյան ընդունեց Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, Հայաստանի զինված ուժերու հրամանատար Մովսես Հակոբյանը եւ Հայաստանի նախագահի խորհրդական նախագահի գլխավոր ռազմական դեսուչ Միքայել Հարությունյանը։ Հանդիպումին, որում մասնակցեցավ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար Լևոն Մնացականյանը, քննարկվեցան բանակցություն եւ այդ մարզին մեջ հայկական երկու հանրապետություններուն միջև համակորձակցության վերաբերող շարք մահարցեր։ Նախարարը շնորհավորեց Սարգսյանն ու Հակոբյանը պատասխանատու պաշտոններու ստանցման համար եւ մաղթեց մեծագույն աջակցություններ բանակի շարունակական զորացման երկրի պաշտպանության ամրապնդման մեջ։ Արցախ այցելելը առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը պատկերասփռված հարցազրույցի մեջ նշեց, թե որքան ամուր է Հայաստանի պաշտպանական համագարկը, այնքան ամուր կլան մեր թիրքերը բանակցություններուն ընթացքին։ Խոսելով ադրբեջանական զինուժի ձեռնարկած հետախուզական ցախող փորձի մասին, Վիգեն Սարգսյանը ասավ, մենք գիտենք, որ ադրբեջանական գոհումը ունի բացահայտ նախահարցակ վերաբերմունք եւ բարբերաբար կհայտարարե ռազմական եղանակով խնդիրը լուծելու մասին։ Նման փորձերը պիտի շարունակվին այնքան ժամանակ, քանի թե ադրբեջանցիները չեն սիրել իրենց զավակները, այնքան որքան գադեն մեր զավակները, նշեց նախարարը, բարձր գնահատելով մեր զինվորներուն պատրաստակամությունը։ Արհեստավարժորեն պատրաստ ենք պատասխանել, չկա որևէ խուճապ եւ ադիգա առանցնագի նշանակություն ունի, ընդգծեց Հայաստանի պաշտպանության նախարարը։ Հայաստանի ազգային ժողովը հավանություն տվավ նոր ղարավարության աշխատանքային ծրագրին։ Ղարավարության ծրագրին գոմքը վերարգեցին խորհրդարանի 85 երեսփոխաններ 7-6 ծերմբա։ Ընտիմատիր հայաստանի կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյան քվայարկութենեն առաջնշեց, որ մենք չենք կրնար վստահություն չհայտնել կամ վստահություն հայտնել որևէ ղարավարության, որ առաջադրված է իշխող գուսակցության գոմը։ Հետևաբար մենք մեր անվստահությունը կհայտնենք ղարավարության ծրագրին թեմ քվայարկելով։ Օրինացի երգիր խմբակցությունն ալ հայտարարեց, որ քվեարկության ծերմբա կմնա։ Պարգավաճ Հայաստանը չմասնակցեցավ քվեարկության, իսկ հայ հեղափոխական ճաշնակցությունն ու հարաբեդականը թեր քվեարկեցին ղարավարության ծրագրին։ Իսկ այժմ վերընթերցենք մեր այսօրվան գլխավոր լուրերը։ Նախագահական ընտրության արդյունքի քննարկում քաղաքական կորզիչներում միջև։ Սուկլինի կորզաթուլին բաժարով ախպերը վերադառնան փողոց։ Վարչապետ Աբեդի փուրն հարցակում կգործե Թուրքիոթեմ մուսուլի հարցով։ Հյուրերեն ներկայացուցին հայերեն լուրերով հաղորդումը տեսնում։